Գինու մասին այդպես ասում են, կյանքի խորհրդանիշներից մեկն է։ Ասում են նաև գինին իր կենարար ուժը ստանում է հողից, արևից։ Բարեխիղճ գինեգործը այդ ամենը խնամքով ու անմնացորդ վերածում է խմիչքի, որպեսզի մեր գավաթներում լցված գինին դառնա մեզնից շատերի լռության, միայնության և ուրախության անտրտունջ ուղեկիցը։ Շունչ ու ոգի ունեցող գինին կարող է դառնալ հավատարիմ զրուցակից, եթե այդպիսին ձեր կյանքում կամ կոնկրետ այդ պահին չեք գտել։ Քիմքի հետ շփված առաջին իսկ կաթիլները շատերի համար սիրած կնոջ պես հաճելի գլխապտույտ կառաջացնեն, կոգեշնչեն ու կդարձնեն փիլիսոփա, բայց մինչ գինին կբացի ձեր մտքերի թելը, ինքն իր մասին շատ բաներ է պատմում։ Պատմում է իր ծննդավայրի, ծնողների անցած ճանապարհի ու բնավորության մասին։ Գինին ոգելից խմիչք է, 9-16% բնական թնդությամբ, ստացվում է խաղողի հյութի ամբողջական կամ մասնակի խմորման արդյունքում։ Միամտություն կլիներ կարծել, թե գինու մասին այսքանով ամեն ինչ ասացինք։ Գինին այն եզակի խմիչքն է, որի անվանումը միայն բազմաթիվ խորհրդանշական թարգմանություններ ունի։ Պատկերացրեք, սանսկրիտից թարգմանաբար գինի բառը նշանակում է սեր, գինի նշանակում է նաև անկեղծություն, կենսասիրություն և արյուն։ Գինին հարսանիքներում խորհրդանշում է պտղաբերությունը, և ընդհանրապես ասում են, որ գինին ունի ուժ և մարմին, և այդ ուժն և մարմինը համեմատվում են թե տղամարդու և թե կնոջ հետ։ Вино и человек это по одному образу. Գինին և մարդը նույն կերպարն ունեն, նույն կյանքի ճանապարհն ու նույն բնավորությունը։ Գինին ծնվում է, աճում, ժպտում, ծիծաղում, տխրում, վերջը հիվանդանում և մահանում։ Ճիշտ այնպես, ինչպես մարդկանց կյանքում։ Եթե գինեգործը բարի, բաց ու ազնիվ մարդ է, այդ ամենը ինչպես երեխային բնավորությունն է փոխանցվում ծնողներից, այնպես էլ գինեգործն է փոխանցում իր գինուն։ Երբ դուք դա խմում եք, զգում եք, ձեզ հաճելի է գտնվել այդ խմիչքի ինտերակցիայում։ Ես կարծում եմ, որ սա միակ կենթանի խմիչքն է, որն արժանի է ուշադրության և անհրաժեշտ է հասկանալ, որ գինու հետ պետք է վարվել այնպես, ինչպես մարդու հետ։ Բնության կողմից մարդուն տրված 5 զգայարաններից 3-ը, տեսողական, համի և հոտառության զգայարանները, վաղուց ընկերացել են գինու հետ։ Հետաքրքիր է, որ գինու համը նկարագրելիս մարդիկ օգտագործում են շատ ավելի բնորոշիչներ, քան պարզապես թվարկելով հիմնական համային զգացողությունները. Դառը, քաղցր, թթու։ Եթե դուք վերցնեք երկու շիշ գինի նույն արկղից, նույն արտադրողի կողմից ստեղծված, մեկը թողնեք սառնարանում հորիզոնական դիրքով հանգ ստանալու, իսկ մյուսը տանեք ձեզ հետ քաղաքում շրջելու, ապա երբ վերադառնաք և համեմատեք, կզգաք, որ դրանք բացարձակապես տարբեր համեր ունեն։ Այն շիշը, որը ձեզ հետ է եղել, որոշակի ստրես է տարել, հոգնել է, գինու համը միանգամայն տարբեր է լինում։ Գինու գույնը, տեսքը, բույրը, համը, յուրաքանչյուրն առանձին ու շատ երկար խոսելու թեմաներ են։ Դրանցից ամեն մեկի մասին մասնագետները պատմում են այնպես, ինչպես ասենք կնկարագրեին սիրած մարդու։ Լավ կամ վատ գինի հասկացությունները ոչ մասնագիտական տեսանկյունից շատ կոնկրետ են։ Ասում են, լավն այն է, ինչը ձեզ դուր է գալիս։ Ճիշտ այնպես, ինչպես ասենք սիրած գինը։ Վատ գինին միայն այն գինին է, որը մահացած է։ Նայեք գինով լի գավաթին։ Լավ խմիչքը անպայման պետք է փայլի շողշողա ադամանդի կայծերով, մարդկային աչքերի փայլով, եթե կուզեք նաև ժպտա։ Եթե գինին բաց կանաչ երանգ ունի, նշանակում է ձեր առջև երիտասարդ խմիչք է, որն ամենայն հավանականությամբ թեթև թթվաշ համ կունենա։ Դեղին երանգը կպատմի այն մասին, որ ավելի հասուն խմիչքի հետ գործ ունեք, նշանակում է գինու համն ավելի մեղմ կլինի։ Վիզուալ տպավորությունները, եթե դրանք հաճելի են, ինչպես կնոջ դեպքում, կստիպեն ավելի մտերմիկ ծանոթության։ Հաջորդ ընկալումը զգայական է։ Զգացեք գինու բույրը այնպես, ինչպես կզգաք սիրած էակինը։ Իդեպ գինու մասին խոսելիս պետք է օգտագործել հենց բույր բառը։ Հոտ հոմանիշն արդեն չի պատմի գինու դրական որակների մասին։
Aromatica este una chistă, este una iarcă. Aromatica, եթե այն մաքուր է, վարաշտայթված, դու էլի ես ուզում փորձել այդ գինին, շնորհիվ այդ բույրերի համադրության։ Դու նաև հասկանում ես, թե որքանով են բույրն ու համը համապատասխանում։ Դա էլի շատ նման է մարդուն, դու շփվում ես նրա հետ սկզբում առաջին հայացքից, հետո ավելի մոտիկից, և հասկանում ես, ուզում ես կրկին հանդիպել նրան, թե ոչ։ Լավ գինու մեջ միախառնված են բարդ մրգային, ծաղկային և սնկային բույրերը, ու դրանցից բացի չպետք է զգացվի մառանի, բորբոսի կամ ցանկացած ոչ հաճելի հոտ։ Որպեսզի գինին հաշտ ապրի ձեզ հետ, ձեր կողքին և ձեր տանը, պետք է պայմաններ ապահովել նրա համար։ Սպիտակ, վարդագույն և կարմիր գինիները սիրում են մութ պայմաններ, և միջինը 11-13 աստիճան կայուն ջերմաստիճան։ Температурный режим очень важен, потому что Ջերմաստիճանային ռեժիմը շատ կարևոր է, որովհետև եթե դուք պահում եք գինին տաք պայմաններում, ապա գինին սկսում է արագ զարգանալ, նրա պոտենցիալը միանգամայն կտարբերվի կայուն, զով ջերմաստիճանում պահված գինու պոտենցիալից։ Էլի համեմատենք մարդկային կերպարի հետ։ Հարավում ծնված մարդն իր տաք տեմպերամենտով բացարձակապես տարբերվում է հյուսիսում ծնված խաղաղ ու հանգիստ մարդուց։ Լավ գինին շատ կար ժամանակում ամփորձին կարող է դարձնել պրոֆեսիոնալ համտեսող։ Իդեպ շատ սոմելիեներ գինու ճանաչման մասնագիտական ճանապարհը հենց այդպես են սկսել։ Բայց համաձայնեք, սովորական սպառողի համար այդքան էլ հեշտ գործ չէ գինու աշխարհում կողմնորոշվելը։ Չոր, կիսաչոր, քաղցր թե կիսաքաղցր, սպիտակ վարդագույն թե կարմիր, որն ընտրել, ինչպես համադրել կերակրատեսակների հետ։ Չէ՞ որ եթե որոշել եք գինի խմել, ապա այդ մշակույթին ու գինու թելադրած պահանջներին պարզապես պարտավոր եք ենթարկվել։ Գինու աշխարհ ոտք դրած անգամ ամենաամփորձ համտեսողը պետք է գիտենա առաջին և ամենատարական կանոնը։ Գավաթը բռնել հիմքից, հակառակ դեպքում խմիչքը կփոխի ջերմաստիճանը ու որպես հետևանք համը բույրն ու տրամադրությունը։ Պետք է անպայման մատուցվի հենց խմելու ջերմաստիճանում գինը, այսինքն հենց պատրաստայի, որ ըմբեք։ Եթե շատ սառն է գալիս, ոչ մեկ քեզ չի քննադատի, եթե վերցես մի քիչ գրկես գինում, որ տաքանա։ Կամ եթե տաք վարդագույն է գալիս, կարելի է խնդրել դնել սառնարանում, որտեղ օրինակ դուք նախընտրում եք դնել։ Մարդիկ սառույց են գցում գինու մեջ, այդ իմ համար մի քիչ անհասկանալի է, որովհետև սառույց գինին կոկտեյլ չի ինքը։ Любое вино можно подать таким образом, что оно вам может понравиться. Ցանկացած գինի անգամ ամենասովորականը, որը դուք մտադիր չեք գնել, կարող է անչափ դուր գալ, եթե ճիշտ մատուցվի։ Իսկ ճիշտ մատուցելը սկսվում է հենց ջերմաստիճանից։ Մասնագիտական համտեսումների ժամանակ սոմելները համտեսում են գինին տաք վիճակում, քանի որ սառը գինին թաքցնում է բոլոր թերությունները։ Ֆրանսիայի, Իտալիայի ափամերձ սրճարաններում գինեն մատուցում սառը գավաթներով, հենց խմիչքը տաքանում է, բացահայտվում են դառնությունը, թթու համը, գինը գործի մանր զանցանքները։ Ճիշտ ջերմաստիճանում մատուցված գինին կարողանում է հասցնել այն ամբողջ ինֆորմացիան, որ գինեգործը կցանկանար մեզ փոխանցել։ Ճիշտ ջերմաստիճանը գինու դեպքում հարաբերական է։ 4 սպիտակ և փրփրուն գինիները պահպանվում և մատուցվում են 7-12 աստիճանի պայմաններում, երիտասարդ կարմիր գինիները 13-15, հասուն կարմիր գինին 15-17 աստիճանում։ Հիմնական կանոնն անփոփոխ է, որքան հագեցած և հարուստ է գինու համը, այնքան բարձր ջերմաստիճանում պետք է պահել և մատուցել։ Եթե գինիների տեսականի կա, սովորաբար մատուցում են նախ սպիտակը, հետո կարմիրը, նախ անապակը, հետո քաղցրը, սկզբում թույլը, հետո ավելի թունդը։ Գինին ընդունված է ավելացնել միայն դատարկ բաժակի մեջ։ Կիսով չափ դատարկ բաժակի մեջ գինի ավելացնելը կարող է հարկադրանք թվալ։ Իսկ սեղանից կարճ ժամանակով հեռացած մարդու բաժակի մեջ ընդհանրապես ընդունված չէ գինի ավելացնել։ Գինու ճիշտ համադրությունը շատ-շատ կարևոր է, որովհետև եթե ճիշտ չկարողացանք համադրել, եթե մենք վերցրեցինք այնպիսի ուտեստ, որը շատ ավելի ուժեղ է գինուց, այդ ուտեստը կսպանի գինուն, կամ հակառակը։ Եթե գինին ուժեղ է քան ուտեստը, իր համային համահոտային բույրերով, իր համեմունքներով, բնականաբար տեղի կունենա հակառակը։ Մենք ձգտում ենք նրան, որ մեր քիմքում, մեր բերանում գինին և ուտեստը ամուսնանան։
Գինու եւ սննդի փոխհարաբերությունները պատահական չեն անվանում ամուսնություն։ Եթե գինին բնավորություն ունի, իսկ դա կարծես ոչ ոք չի վիճարկում, ուրեմն այդ փոխհարաբերություններն արժե քննարկել։ Գինին միշտ թելադրում է իր գաստրոնոմիական պայմանները։ Հիմնական կանոնը՝ կարմիր գինու հետ կարմիր միս, սպիտակ գինու հետ սպիտակ միս։ Բայց էլ ինչ կանոն, եթե չկան բացառություններ, մանավանդ գինու պես քմահաճ խմիչքի դեպքում։ Եթե գինին ուժեղ գինի է, հարուստ տանիններով, պոլիֆենոլներով, շատ հարուստ փունջ ունի, բնականաբար իր հետ ուղղակի միայն կարմիր միսը բավական չի, այսինքն իր հետ պետք է լինի շատ հզոր համեմունքներով նաև սոուսներ կամ պետք է համեմված լինի սպիտակ գինին եւ ցկնեղենը։ Միշտ չի, որ ամեն ձուկ, ամեն սպիտակ գինու հետ կարող է համահունչ լինել։ Նորից կախված է գինու թթվայնությունից, կախված է ձկան յուղայնությունից։ Շատ կծու բան, եթե ուտես ես գինու հետ, մենակ այդ կծությունը կզգաս ու 4 թթվաշություն գինուց կարող է չհամադրվի եւ ջուր դառնա գինին։ Կմահաճ են ոչ միայն գինու փոխհարաբերությունները սննդի որոշ տեսակների հետ, այլև արգելքները։ Գինին չի հանդուրժում անկուզեղեն։ Անկույզի վար արտահայտված համը գերիշխում է, ճնշում է գինուն։ Անհամատեղելի են նաև քացախով աղցանները գինու հետ։ Ինչպես անհաջող ամուսնության դեպքում, չեն հանդուրժում միմյանց եւ վերջ։ Գինին չի հանդուրժում նաև ծխողներին, գինու գավաթն ու ծխախոտը անհամատեղելի են։ Ծխախոտը բթացնում է գինու ողջ մայքը։ Վատ գաղափար է նաև շոկոլադի հետ համադրությունը։ Դրա համար կան կոկտեյլներ եւ լիկյորներ։ Փոխարենը համարյա բոլոր գինիները իդեալական հարաբերություններ ունեն պանիրների հետ։ Գինու գիտակները համոզված են, այդ խմիչքը արվեստ է, որտեղ ոչ մի մանրուք չկա։ Օրինակ, առաջին հայացքից անկարևոր թվացող գինու խցանը։ Գիտեք, թե որքան տեղեկություն է տալիս գինու արտադրողի եւ հենց իր մասին։ Գիտեք, որ խցանը կարող է հիվանդանալ եւ մահացու հիվանդությամբ վարակել նաեւ գինուն։ Գոյություն ունի խցանի արատ, որը շատ տարածված է, կոչվում է TCA-ի անգլերենով, որոշ քիմիական ռեակցիաների հետ է կապված եւ հիմնականում քլոր օգտագործելու հետ, որը օդի հետ որոշ մոլեկուլների հետ ռեակցիայի շնորհիվ տալիս է վատ համ գինուն, եւ դա խցանից այդպիսի գինները կոչվում են անգլերեն corked, այսինքն խցանի հետ խնդիր կա հաստատ։ Խցանի հիվանդությունը խմիչքի ողերիմ թշնամիներից մեկն է։ Փչացած խցանից գինին ստանում է բորբոսի, թաց թերթի համ։ Ավելի հաճախ գինու բույրի ու համի ողջ փունջը անհետանում է։ Այդ պատճառով ճիշտ է գինին պահել հորիզոնական դիրքում, որպեսզի խմիչքը շփվի խցանի հետ, որովհետև բնական խցանը գինու համը հարստացնում է։ Իսկ եթե խցանի վրա բորբոս եք նկատել, ավելի լավ է չառաջարկել այդ գինին անգամ թշնամուն։ Խցանի հետ ինչ-որ խնդիր լինի, այն ամբողջ աշխատանքը, որ դու կատարել ես, գինի պատրաստել ես, կփչանա։ Եվ այդ է պատճառը, որ շատ հիմնական մասը գինեգործների մեծ ուշադրություն են դարձնում, թե ինչ խցան են ընտրում, ինչ որակի է լինելու, որովհետև դրանից է կախված արդյոք գինին կապրի թե ոչ, կվաճառվի թե ոչ եւ կհավանեն թե ոչ։ Գինու առաջին խցանները պատրաստվել են այն ժամանակ, երբ ի հայտ է եկել գինու առաջին տարան։ Օգտագործվել է կաղնու ծառի փափուկ կեղև։ Այդ գործի վարպետը Հերմես Աստվածն է եղել։ Նրա պատվին էլ մինչև հիմա անոտ եւ պինդ խցանումը կոչվում է հերմետիկ, իսկ գինու խցանների արտադրության առաջատարը հայտնի գինեգործական երկրներն են՝ Իսպանիան, Պորտուգալիան, Ֆրանսիան, Իտալիան, նաեւ գինու արտադրությամբ ոչ այդքան հայտնի Մարոկոն, Ալժիրը եւ Թունիսը։ Ինչպես դարեր առաջ, հիմա էլ բնական խցանը կաղնու կեղևի երրորդ շերտից է պատրաստվում։ Որքան ծառը ծեր է, այդքան խցանը արժեքավոր է, այնքան գինու համային հատկանիշները ավելի հագեցած են։ Բայց քմահաճ ու թանկարժեք խցաններին աստիճանաբար փոխարինում են ժամանակակից խցանները։ Դրանց առավելությունը այն է, որ պակաս պրոբլեմային են եւ ոչ թանկարժեք։ Ժամանակակից խցանները երևի ալյումինից հասարակ ինչպես այլ ըմպելիքներ ենք մենք բացում, այդպես էլ այդ խցաններն է ստեղծել, նաեւ կան արհեստական արդեն պլաստմասայից կամ հալեցված նյութերից։ Գինին գերադասում են բոլոր մնացած խմիչքներից, որովհետև որոշակի զգացումային փունջ է բերում, որ ուրիշ խմիչքներ չեն առաջարկում, այսինքն այստեղ կա թե լաց, թե ծիծաղ, թե որոշակի ուրիշ զգացումներ, որոնք քեզ հետ մի տեսակ գինին քո
քո հետ ընկերոջ պես ապրում ա եւ քեզ այդ զգացումները տալիս ա, որ որևէ ուրիշ խմիչքից չեմ ստացա երբեւե։ Անին մեր սոմելեն միշտ ասում ա գինին պոեզիա, այս պոեզիա այդպես մեծ իրահար չեմ, բայց այո զգացում այն աշխար ունի։ Արքայական խմիչքի առաջարկած զգացմունքների փունջը գինուն անծանոց կսնակի համար սովորաբար սկսվում է կարմիրից, շարունակում է վարդագույն սպիտակ գինիներով եւ հասնում մինչեւ փրփրուն շամպայն։ Գինու մշակույթի այբուբենին ծանոթանալուն զուգահեռ բացահայտվում են արդեն համային նրբերանգները. Չոր կիսաչոր քաղցր կիսաքաղցր։ Պարամատիկի վրա էլ էտը можно сказать, большинство։ Միայն բույրով դժվար է որոշել գինու տեսակը։ Աշխարհի գինիների մեծ մասը ունի որոշակի քաղցր բույր, բայց համտեսման ժամանակ պարզում ես, որ շաքարի պարունակությունը մի քիչ ավելի է կամ մի քիչ պակաս։ Գինու արտադրության ժամանակ շաքար չի ավելացվում։ Այդ քաղցրավուն համը, որը զգացվում է ամբողջովին մրգի պարունակած շաքարն է, լիարժեք խմորված։ Եթե զգում ես մի քիչ փափկություն, մեղմություն և քաղցրավուն համ, ոչ թե քաղցրություն, ապա դա կիսաչոր գինին է։ Կիսաչոր գինին գնահատում են հարմոնիկ համի, զգայական գույնի և վառ արտահայտված բույրի համար։ Այդ գինին մատուցում են ձկան, մրգերի, նրբահամպանների հետ։ Չոր գինին, որի քաղցրությունը ամենաքիչն է, աշխարհում ամենատարածված և ամենավաճառվող գինու տեսակն է, սպառողների 3/4-ը նախընտրում է չոր գինի, նախ քանի որ հեշտ է համադրել տարբեր ուտեստների հետ և հետո այն լավացնում է ինքնազգացողությունը, հատկապես կարմիր չոր գինին օգտակար միկրո և մակրոէլեմենտների գանձարան է ուղակի։ Գինին բացարձակապես օգտակար խմիչք է, որը ոչ միայն թեթևակի արպեցնում է, այլև նվիրում է այն բոլոր օգտակար միկրոէլեմենտների փունջը, որը պարունակվել է սկզբում հողում, հետո խաղողի հատիկների ու վերջում գինու գավաթի մեջ։ Գինին համ է, զգացողություն։ Դա ասես կնոջը սիրելու պես մի բան լինի, դու սիրում ես նրան, խնամում ես, ծաղիկներ նվիրում, վայելում նրա աչքերի փայլը, ուրախությունը։ Այդ ամենը պարզորոշ զգացվում է լավ գինու համից և բույրից։ Հավասված է, որ չոր կարմիր գինին պարունակում է այնպիսի միկրոէլեմենտներ, ինչպես են մագնեզիումը, որ անհրաժեշտ է սիրտանոթային համակարգի կեսագործունեության համար, պարունակում է ցինկ, որը պատասխանատու է ուրեմն ռեգեներացիայի թթվային բալանսի պահպանման համար, քրոմ, որը այսպես կարծես կա, որ դուրս է բերում ռադիոակտիվ նյութերը մարդու օրգանիզմից, երկաթ, որը ըստ ինձ ամենատարածված եւ ամենահայտնի բաղկացուցիչն է, որը անհրաժեշտ է մարդու արյան, ուրեմն կարմիր գնդիկների ձևավորման համար։ 150 գրամ կարմիր չոր գինին պարունակում է կալիում, նատրիում, կալցիում, մագնեզիում, երկաթ, սելեն, ցինկ։ Կարմիր չոր գինու մեկ գավաթում կան նաեւ կենսաբանական ակտիվ նյութեր՝ ֆլավանոիդներ, կվերցետին, պոլիֆենոլ և տանիններ։ Պոլիֆենոլները ոչ միայն դանդաղեցնում են օրգանիզմի ծերացումը, այլև ազատում են օրգանիզմը ազատ ռադիկալներից, որոնք հիվանդությունների և ծերացման պատճառներն են։ Գինու օգտակար հատկությունները վաղուց են հայտնի մարդկությանը։ Ոչ ավանդական բժշկությունն ունի նաև էնոթերապիայի, գինեբուժության ուղղություն։ Օրվա ընթացքում հաճույքով ըմպած երկու բաժակ գինին, բացի հաճելի թեթև գլխապտույտից, նաև նվազեցնում է քաշը և խոլեստերինը, լավացնում արյան շրջանառությունը, ախորժակը, լրացնում օրգանիզմից պակասող վիտամինները, բարձրացնում իմունիտետը, կանխում չարորակ նորագոյացությունների առաջացումը, կարգավորում արյան ճնշումը, կանխում աթերոսկլերոզը և ի վերջո բարձր տրամադրություն և հակաստրեսային թերապիա է ապահովում։ Էնոթերապիան և ամպլեոթերապիան կամ նույնիսկ խաղողաբուժությունը բավականին վաղուց են հայտնի։ Հասարակապես հին հռոմեացիներից, դեռ Հիպոկրատի ժամանակվանից, եթե մենք պատմականորեն փորձենք անդրադառնանք այս հարցին, օգտագործվում էր գինին թե բուժական մեթոդներով, օրինակ ցավազրկման համար, որպես անտիսեպտիկ, որպես հաղթահանիչ մեթոդ, որպես դեղերը բացելու մեթոդ, գինու ըմպումով մարդիկ ցավազրկում էին, որտեվ կենտրոնական նյարդային համակարգի ցավի կենտրոնները բլոկ էին ենթարկում և այսպես բթացնում էին մարդու ռեակցիան։ Հարբուխը, թոքերի բորբոքումը, բրոնխիտը բուժելուն օգնում է համեմունքներով հարստացրած տաք գինին, գլինտվեյնը։ Սեղանի կարմիր գինին խորհուրդ են տալիս սակավարյունության ժամանակ։ Բոլոր խորհուրդներն ի դեպ կանխարգելիչ կամ հիմնական բուժման օգնող նշանակություն ունեն։ Եվ եթե գինին դիտարկենք որպես բալասան, բնական է կան նաև հակացուցումներ։
Ամեն դեպքում առողջական լուրջ խնդիրների բացակայության դեպքում օրական 1-2 բաժակ գինին ցանկալի է եւ շատ չի համարվում։ Մարդու արյան մեջ պարունակվող ուրեմն ալկոհոլի քանակը հաշվարկվում է պրոմիլյաներ։ Մենք ասում ենք տղամարդու համար 2 միավոր գինին, որը հավասարազոր է 300 մլլիլիտրին օրական դոզաչափն է հանցան, կնոջ համար 1 ուրեմն միավորը։ Գինի սիրող եւ պարբերաբար օգտագործող ազգերը երկարակյաց են եւ ավելի առողջ։ Սա պարզապես ենթադրություն չէ։ Սկզբում դիտարկումներ, հետո արդեն գիտական ուսումնասիրություններ են կատարվել եւ վաղուց հիմնավորված է։ Եվրոպայի հարավում բնակվող ազգերն օրինակ իրենց բազմանդամ ընտանիքներով, ամուր առողջությամբ, երջանկության համարյա մշտական էյֆորիկ զգացումով պարտական են օրական 1 բաժակ կարմիր չոր գինուն։ Նույն հիմնավորումն ունի նաև ֆրանսիական պարադոքսը։ Երբևէ մտածել եք, թե ինչու ֆրանսիացիները իրենց, այսպես ասենք, անառողջ ու ծանր յուղային ուտեստներով հանդերձ զարմանալիորեն քիչ են հիվանդանում սիրտանոթային հիվանդություններով։ Գիտնականներին նույնպես զարմացրել է այդ ֆենոմենը։ Նրանք պարզել են, որ գինու նկատմամբ ֆրանսիացիների անդավաճան սերը նպաստում է խոլեստերինի նվազեցմանը, կարգավորում է արյան ճնշումը։ Բացի այդ, գինին երջանկության զգացում է պարգևում։ Բոլոր բաղադրիչները միասին նպաստում են ֆրանսիական լավատեսությանն ու երկարակեցությանը։ Մեկ գավաթ գինին օրգանական նյութերի շատ բարդ համադրություն է։ Մոտ 600 քիմիական միացությունները խմիչքին հաղորդում են այն անկրկնելի համը, որն այնքան գնահատում են գինու սիրահարները, իսկ այդպիսիք հիմա շատ են։ Նրանք ունեն իրենց նախընտրած գինիները նախընտրելի միջավայրում։ Երևանում հիմա 1 տասնյակից ավելի վաճառասրահներ կան, որտեղ գինիների բազմազանությունն ու աշխարհագրությունն ուղղակի աչք է շոյում։ Հաճելի գլխապտույտ առաջացնում, ինչպես շողշողուն խմիչքը։ Այստեղ ոչ միայն վաճառում են, այլև պատմում են գինու ծննդավայրի, տարեթվի, տեսակի, բնավորության, մատուցման եւ սննդային նախընտրելի համադրությունների մասին։ Խորհուրդներ են տալիս գինու ընտրության հարցում։ Գինու ակումբներում պարբերաբար կազմակերպում են գինու համտեսներ։ Երևանյան խանութներից մեկի համահիմնադիրը Մարիամը պատմում է, որ 4 տարի առաջ այսպիսի վաճառասրահ հիմնելը չափազանց համարձակ նախաձեռնություն էր։ Այցելուները այսպիսի սրահում օղի եւ գարեջուր էին փնտրում։ Գինու հարուստ տեսականին միայն զարմացնում էր։ Սկզբից արտասահմանցիներն էին շատ մտնում, մարդիկ, ովքեր կարոտում էին գինին, ուղղակի ուզում էին այն մի բաժակ գինի խմեին գնային օրինակ։ Հիմա արդեն շատ ենք նկատել տենդենսը երիտասարդների այցելության։ Մտնում են մի բաժակ գինի խմում, մատչելի է բավականին ստացվում այդ ամեն ինչը, մի սպանիր հետը համադրվում է, խոսում են գինու մասին, ինչու է սա առանձնահատուկ։ Ճիշտ է գինի խմել տեղում։ Եթե Իտալիայում եք, իտալական գինի խմեք, եթե Հայաստանում եք, հայկական գինի խմեք, բոլորը այդ պրինցիպով, այդ գաղափարով գալիս են եւ հայկական գինի են։ Մարդիկ նախընտրում են կարմիր գինի եւ շատերը նախընտրում են, որ հնեցված լինի։ Ֆրանսիացիներն ասում են, սպիտակ գինին ստեղծված է ծարավն հագեցնելու համար, վարդագույնը սիրո, իսկ կարմիր գինին հաճույքների համար։ Գինու մշակույթին ծանոթ եւ անգամ լավ գիտակ գնորդները հիմա Հայաստանում շատ են։ Գինու ակումբներում մշտական հաճախորդներ կան։ Նրանք այստեղ անցկացնում են մտերմիկ հավաքույտներ, հանդիպումներ, տոնական միջոցառումներ կամ պարզապես միայնությամբ գինովցած երեկոներ։ Ինչ դուր է գալիս վեր ժամանակ առ ժամանակ այս մեր զբաղված կյանքում հնարավորություն ենք ունենում կենտրոնանալ համի վրա, գոնե 1 ժամ ուղակի կենտրոնանալ համի, եւ ի՞նչ համի։ Այսպեսի նրբակերտ համերի վրա։ Այստեղ համերը շատ գեղեցիկ բառային ձևակերպումներ են ստանում, հա, մենք ասենք մասնագետների ձերքի տակ ենք, մասնագետ սոմելիեի եւ բավական բարձրորակ խոհարարի, եւ համերը որոշակի ձևակերպումներ են ստանում, որը մեզ մի աստիճան մշակութապես բարձրացնում է։ Աշխարհում մոտավորապես 6,800,000 տեսակի գինի կա։ Եթե փորձենք այդ տեսականուց օրական 1 շիշ, անհրաժեշտ կլինի 18,617 տարի։ Անգամ այդքանն էլ բավարար չի լինի, քանի որ ամեն տարի գինու նոր տեսակներ են ստեղծվում։ Երբևէ մտածել եք, ում է պետք այդքան գինին։ Անգամ պողպատել արդով գինու ամենամոլի սիրահարը չի կարող այդքանը գոնե համտեսել։ Միլիոնավոր գինիները, սակայն, հիացնում եւ ոգեշնչում են թե մասնագետներին եւ թե գինու հետնորդներին։ Վիճակագրությամբ զբաղվողները վաղուց են նկատել, գինու անդավաճան սիրահարների թվում կանայք ճնշող մեծամասնություն են։ Գուցե պատճառն այն է, որ գինին արդյունավետ պայքարում է ճարպակալման դեմ,
Գուցե պատճառը կրկին երջանկության հորմոններն են, որոնք այդքան կարևոր են հատկապես կանանց համար։ Ամեն դեպքում Միացյալ Նահանգներում կանանց գրեթե 97%-ը, գերմանուհիների 88%-ը, ֆրանսուհիների գրեթե 80%-ը գինին համարում են հավասարակշռված սննդի անբաժան մասը։ 10 կանանցից 6-ը օրական նվազագույնը 1 բաժակ կարմիր գինի է խմում։ Մեծամասնությունը գինի խմում է ոչ այդքան բժշկական նկատառումներով, այլ պարզապես, որովհետև համը դուր է գալիս։ Կանանց 70%-ը նախընտրում է կարմիր գինի։ Գիտնականները պարզել են, որ օրական թեկուս 1 բաժակ գինի խմող կանայք ավելի առողջ և երիտասարդ տեսք ունեն և ավելի մեծ հաճույք են ստանում սիրուց, քան գինու նկատմամբ անտարբեր կանայք։ Հայաստանում գինու սիրահար կանանց վիճակագրություն դեռ չկա, բայց մեր կարճատև շրջայցները գինու խանութներ և ակումբներ բացահայտեցին այն, որ հայ կանայք էլ գինին նախընտրում են։ Մանավանդ որ աստվածային խմիչքի շլացնող, բայց անծանոթ բազմազանության մեջ հայկական գինիներն արդեն շահեկանորեն առանձնանում են։ Նախ ծանոթ են, հետո համային և որակական հատկանիշներով չեն զիջում համաշխարային համբավ ունեցող գինիներին, և երրորդ կարևոր հանգամանքը մատչելի են։ Այն ինչ կատարվում է այսօր Հայաստանում, ես կարծում եմ հեղափոխական ժամանակաշրջան է։ Մենք բոլորս հիմա գտնվում ենք հայկական գինեգործության բացարձակապես նոր դիմագծի, նոր բնույթի ձևավորման արմատներում, որը փաստորեն զարթոնք է։ Տեսեք համեղ ու որակով գինիների ինչպիսի տեսականի է հայտնվել սրաններում։ Առաջ հնարավոր չէր պատկերացնել, որ Հայաստանը կարող է լավ գինի արտադրել, երբ ես գինու համտեսումներ եմ անցկացնում։ Ոչ միայն մասնագետները, այլև սպառողների համար մարդիկ ապշում են և անգամ նախանձում, որ Հայաստանն այսպիսի առաջընթաց է ապրել ֆանտաստիկ կարճ ժամանակահատվածում։ Հայկական գինեգործության զարթոնքը հետաքրքիր առանձնահատկություններ ունի։ Գինեգործների մի ստվար խումբ լավագույնի փնտրտուքի և նորանոր փորձարկումների փուլում է, որը նաև պետական հոգատար վերաբերմունքի և աջակցության արդյունքում վստահաբար տանելու է դեպի միջազգային շուկայում հայկական գինու ճանաչման։ Armenia, она, как я уже сказал, она принимается всего мира, всё, что Հայաստանը հիմա կարծես ընդունում է այն ամենը, ինչ կատարվում է ամբողջ աշխարհում, այն ավանդույթները, որոնք մշակվել են մինչև հիմա։ Դա խոսում է այն մասին, որ պարզապես պետք է գնալ առաջ, պետք է կրթել որակով եւ լավ գինու գիտակցերուն։ Ինձ ուրախացնում է այն, որ հայերը, ովքեր Ռուսաստանում են ապրում, ռեստորաններում ընտրում են հայկական գինի։ Ես տեսնում եմ հայկական գինեգործության զարգացման եւ գրագետ ծերունդ ձևավորելու շատ լուրջ հեռանկարներ։ Դրա համար հիմա բոլոր պայմանները ստեղծված են։ Կենսախինդ ու սիրառատ ֆրանսիացիները ասում են, կյանքը չափազանց կարճ է վատ գինի խմելու համար։ Ասում են նաև, պետք է սիրել այն գինին, որի հետ թեկուս կես ժամ ես անցկացնելու։ Որովհետև եթե այն լավն է, դու նորից կվերադառնաս նրա մոտ, ու եթե ինչ-որ պահի չես կարողանում ընտրություն կատարել սիրո և գինու միջև, ապա ընտրիր կարմիր գինին, այն կպատմի քեզ հենց քո սիրո պատմությունը։